և հիմա զավակներս, փոխանակեք ձեր պսակի մատանիները, պահպանիչ և հույս հավատացելոց Քրիստոս Աստված մեր, պահյա, պահպանյա և օրհնյա ըզնորապսակ ամովս, ըս խաչ եղբայր սոցի, ըս ծնովս և ըս պարագայս, Շների հաչոց լսում ես? Շների? Ես մեքենայի ձայն է, թե տանկի։ Դու լսել ես, հիմա ազատամարտիկների դիակները գիշերն են բերում։ Գիշերն են բերում, որ ժողովուրդը խուճապի չմատնվի։ Ավելորդ խոսակցություններ են։ Ձեների հետ գործ չունիս, վերցրու, ծովի ձենը լսե, վերցրու։ Կլսես։
Kardeşin tüvengi ne getirdin? Ne ök? Müdafiye etmelisin beni. Sabir, hayatım boyu seni sevmişim. İnanlı kalmışım. Təmiz kalmışım. Ermeni eliyle ölmek istemiyorum. Sen güclü kişi olubsan. İndi növbə senindir. Senindir. İstəyirəm. İstəyirəm ki, sənə sadiq olum. Müdafiə etməni Sabir. Al, Sabir. Kişi deyilsən, ləyaqətin yoxdur. Sənə yox. Öldür məni, Sabir. Əzizə, əzizə. Ne etti Azize? Yalvarırım. Beni tek bırakma. Yalvarırım. David. Terk edver. Anladın ki? Edip səbirdir. Sabdi iş. Niçə çəkər açılma artısı ilə qınməyəcəm stop? Edip səbirdir. Kes ədəm. Toxtani tağı. No. Edip səbirdir. Edip səbirdir. Arsan dərəngi böyle etməz mod. Eğa. Allah. Her şeye qadir tanrım. Ruhumu al. Yalvarırım, yalvarırım. Ele rekunik? Vet. Kapike, gül, güle batıyla. Skuş. Ah, bir ister. Gidelim, kurtarım. Ne de spesur ki etak? Yeniz benler ne koma çe? Ne, zahri tayyip. Hadi. En değil, şeye harvaz. İşiyoruz. Արություն անում, շուր, պատերազմը. Պատերազմը դուք եք սկսել. Մենք մեզի վրա հարցակողների դեմ ենք ելի։ Մեր վանքերն ու եկեղեցիները քարուքան դենողների դեմ ենք ելի։ Իրավունք չունինք։ Մեզ ենը մանը, խոսա, خوصا
Իրավունք չունենք։ Հա՞։ Ուսես դեղել։ Չես դեմ սորվե։ Դելևիզոր չես տեստում, ալա մաշխարը դու սեգաս սեղելու դեմ։ Պադերազմը պրձնի կթողնիմ։ Պադերազմը։ Պադերազմը։ Շատ կհուզդիս։ Քանի մարդ է սպանած։ Չեմ աշվել։ Բայց առաջինը, իր զարմացած աչքերը, երևի իմ տարիքին կեղնիր։ Դու ինչ մասնագետ ես։ Ես բուսաբանության դասատու։ Ես էլ ասպիրանտուրա եմ կսորվիմ, արվեստաբան եմ։ Լավ է, ասպերանտուրը։ Ինչ սպանես չէ։ Քեզ ինչի պիտի սպանեմ։ Ալսա, քեզ ինչի պիտի սպանեմ։ Քեզ հետս պիտի տանիմ։ Չէ, չէ, ձեզ մոր չէ, ձեզ մոր չէ, ազիզը։ Պոտիկ չգաս։ Ախը դերդիմ յուղ։ Հանգիստ։ Մետ բու հատա չողին նամա նետին, ազիզը, ալլահ նետին։ Աղաշում եմ, ձեզ մոտ մի դարիս, շեմ ուզում մարդեղի, ձեզ տեղ սպանիրիմ ազիզը իս մոտ, ազիզը։ Չէ, չեմ սպանը, հրաման ունիմ։ Այգերը։ Քեզի պիտի հետը ստանիմ։ Իսան չես, պատերազմ է, չէ։ Չէ, չէ, ուր գուզես գնա։ Յանում դակալ մոգիս դիրամ, սպարիր, ավելի, սպարիր, բարձ, գնա ստեղից, ուր գուզես գնա, սպարիր, գնա ստեղից, դու իչ գուզես ընձնից, այմ արդ, ընձի հանգիստում, գնա, հերու գնա, գնա, դու խիղջ ունիս, չես ասկնա, թող գնա, գնա ստեղից, Ha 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 ha